Your Holiness, Senora von der Leyen, now you are taking partnership with anti-democratic regime of civil contract and Nikol Pashinyan. Nikol Pashinyan and civil contract has arrested his political opponents during elections, after elections, and you are taking partnership with regime which set his political opponents in prison. You are financially supporting the regime which makes anti-democratic policy. Support political regime which don't have any connection with democracy. Don't stop take partnership and support with regime which have many political prisoners. Don't have partnership with regime which have many problems with democracy. Սելիայնակիստներ, ուրեմն այս իշխանությունները եվրոպական ինտեգրման ավանդակ իրականացնում են հակաժողովրդավարական, հակադեմոկրատական, մարդու իրավունքների դեմ ուղղված, շատ հստակ, ընդգծված, բռնատիրական քաղաքականություն։ Իրենց քաղաքական հակառակորդների ձերբակալել են միջև ընտրությունների ընթացքում, ընտրություններից հետո եւ խոստանում են շարունակել այդ ձերբակալությունները։ Նման որակի խայտառակ իշխանություններ Հայաստանը երբեք չի ունեցել, բայց այս ամենը անշուշտ արվում է արտաքին շահառուների եւ աջակիցների հստակ աջակցության պայմաններում։ Բայց ամենակարևոր, ամենավտանգավոր, ամենաառանցքային վտանգը, որ դրված է գործողությունների հիմքում, դա Հայաստանի երրորդ հանրապետության հիմքերի խախտումն է, այսպես կոչված սահմանադրական հարակվեի տեսքով, Հայաստանի անկախության հռչակագիրը ուրանալու տեսքով։ Նիկոլ Վովայի Փաշինյան, այդ սահմանադրական փոփոխությունների նախագիծը, որ մշակել ես, ինչու ես թաքուն պահում, դու էլ լավ գիտես, որովհետև այդ նախագիծը գրված է Իլհամ Ալիևի հստակ պատվերի շրջանակներում։ Դու ուզում ես խալխլել Հայաստանի երրորդ հանրապետությունը, դիպչելով անկախության հռչակագրին, եւ այդ ճանապարհին է, որ դու մարդկանց նետում ես բանտերը, կեղծ շիծու գործերով փորձում ես վարկաբեկել, սակայն ժամանակ անց դատարաններում այդ գործ կոչվածները պայթում են, քայքայվում են, մարդիկ դուրս են գալի ազատության մեջ, բայց այդ ընթացքում արդեն դու քո սև գործը արած ես լինում եւ փորձում ես մարդկանց վարկաբեկել։ Ահա այստեղ է, որ եվրոպացիները պետք է հասկանան, որ այլևս Փաշինյանական Հայաստանում աղմկահարույց քրեական գործերը, որոնցով քաղաքական օպոնենտներին նետում են բանտերը, ժամանակ անց, որ դառնում են ընդամենը թղթի կտոր, ահա գալիս է ցուցածելու, որ այդ ամենը ի սկզբանե եղել է քաղաքական պատվեր։ Ուրեմն, ազատություն քաղաք բանտարկյալներին, ազատություն, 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 ազատություն։ Ցելի հայրենակիցներ, չկասկածեք մեկ վայրկյան անգամ, որ բեսպրեծելի լկտիության քաղաքական պատվերի ուխտը չոքելու է ցանկացած մեկի դռանը, ով կխոչընդոտի Փաշինյանական կառավարության թրքահաճո, թրքաբարո եւ Ալիևամետ քաղաքականությանը։ Տիկնայք եւ պարոնայք եվրոպացի բարձրաստիճան պաշտոնյաներ, մի ոտնահարեք հիրավի արժեք ներկայացնող եվրոպական սկզբունքները, մարդու իրավունքները, հիմնարար ազատությունները, մի կանգնեք բռնատիրական հակումներ ունեցող այս փոքր Ադոլֆի կողքը, մի սատարեք դրան իր երկրի ներսում քաղաքական ռեպրեսիաների անցկացման ճանապարհին։ Դրանով դուք հայ ժողովրդի մոտ
սերմանում եք անվստահություն եւ հակակրանք ձեր հանդեպ, այնինչ Հայաստանը շատ հոգեհարազատ է համարում իրեն եվրոպական արժեքները եւ եվրոպական ընտանիքը։ Եվրոպայում ապրում են մեծ թվով հայեր, սակայն ձեր միջամտությամբ, ձեր ուղղորդված խոսքով մի մտցրեք ձեր քիթը Հայաստանի ներքաղաքական կյանք, մի սատարեք մի իշխանության, որը չունի 50% պլյուս 1 ձայն, մի սատարեք Փաշինյանական ռեժիմին, որը անցավոր է եւ նաեւ արդեն իսկ անցավոր է։ Ուրեմն ազատություն բոլոր քաղբանտարկյալներին, ազատ